Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ։ Եթե փորձենք ժամանակագրական առումով մի փոքր էքսկուրս կատարենք, ապա մենք կարող ենք մտաբերել, որ այս խնդիրը գրեթե բոլոր ժամանակներում քննարկվել է ազգային ժողովում։ 12 թվականին էլ նորից մեր դաշնակցական գործընկերները բերեցինք, քննարկեցինք, բացասական դիրքորոշում հայտնեցինք, եւ մենք չէինք էլ կասկածում, որ նոր պարլամենտում նորից այս խնդիրը մեր դաշնակցական գործընկերները բերելու են։ Եթե խնդիրը բաժանենք երկու հարթությունների, քաղաքական եւ իրավական, պետք է ասեմ, որ քաղաքական առումով Հայաստանի Հանրապետական կուսակցությունը երբևէ դեմ չի եղել որևէ ընտրական համակարգի։ Մենք ընդհանրապես նշել ենք, որ կա դրա համար քաղաքական նպաստավոր պայմաններ։ Դրանք պետք է լինեն հետևյալը։ Պետք է քաղաքական համակարգը մեր մոտ կայացված լինի։ Մենք պետք է ունենանք կայացած քաղաքական ուժեր։ Այնպիսի քաղաքական ուժեր, ովքեր կարողանում են իրենց դիրքորոշումը հայտնել, կարողանում են ընտրություններին ծրագրային առումով մասնակցել եւ կես ճանապարհին չեն թողնում իրենց պատասխանատվությունը եւ մեկ խմբակցությունը ենթադրենք 5 հոգեն, երկում են 8 երկ։ Այս պարագայում այս համակարգը կարող է ունենալ որոշակի արդյունք կամ բաստողումներ, իհարկե բաստողումներն ավելի շատ կլինեն։ Այստեղ խոսեցին մեր գործընկերներից, որ մեծամասնական ընտրակարգով ընտրվողները թույլ չեն տալու հետագայում, որպեսի նորմալ կիրթ բարքեր ունեցող անձինք ընտրվեն, իսկ համամասնականի պարագայում կարող են։ Ես չգիտեմ ումի նկատի ունենեմ, բայց թող ազնիվ լինեն գոնե իրեն շարքերում նստած մեծամասնական ընտրակարգով ընտրվածների բաստողումները բարձրաձայնեն։ Իրավական առումով մենք այս հարցին շատ ավելի լուրջ ենք վերաբերում։ Մենք ընդհանրապես քննարկելու համար չենք մասնակցում այս հարցի քննարկմանը, որովհետև ունենք սահմանադրական բարեփոխումների մասնագիտացված խումբ, մասնագետների խումբ, ովքեր աշխատում են սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի նախագծի վրա, նախագիծը արդեն իսկ ներկայացված է, եւ այս խնդրին մոտենում ենք ավելի համակարգված, ավելի արմատական։ Եվ մենք նաեւ հանձնաժողովում առաջարկեցինք, որպես այս խնդիրը բարձրացնենք, քննարկենք այս սահմանադրական բարեփոխումների գործընթացից հետո։ Բայց պատասխանը եղավ այն, որ մենք մեկ անգամ հետաձգել ենք, չենք կարող հետ վերցնել։ Իսկ մենք չենք կարող ուղղակի կողմ քվեարկել այս խնդրին ընդհանրապես նրա համար, որ ժամկետը լրացել է։ Շնորհակալություն։